Ինչպես գիտեք, դեռևս անցած տարի Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունների նախաձեռնությամբ իրավունքի ուժով ստեղծվել է COVID-ի դեմ պայքարի կառավարության եւ պարետատան միջոցառումների արդյունավետությունը ուսումնասիրող հանձնաժողով, որը պատերազմական դրության պայմանավորված օբյեկտիվ պատճառներով հետաձգվեց հանձնաժողովի ձևավորումը։ Ուզում եմ տեղեկացնել, որ հունվարի 12-ին ազգային ժողովի նախագահի կարգադրությամբ կազմվել է արդեն անհատական կազմը, եւ հանձնաժողովը այդ փաստի ուժով ստանձնում է իր լիազորությունները։ Ուզում եմ տեղեկացնել, որ առաջին նիստը տեղի կունենա հունվարի 25-ին 114 սենյակում ժամը 11-ին, որը իհարկե առաջին նիստը կլինի ավելի շատ ընթացակարգային հարցերի վերաբերյալ, ինչպես նաեւ հիմնական կազմակերպչական հարցերով։ Ես հույս ունեմ, որ մեր գործընկերների հետ միասին, ինչպես նաեւ հանրության աջակցությամբ, մենք կարողանանք արդյունավետորեն կազմակերպել հանձնաժողովի աշխատանքները, եւ ես կոչով ուզում եմ դիմել մեր հանրությանը, ինչու, որովհետեւ հասկանալի է, որ քննիչ հանձնաժողովի թե ռեսուրսները, թե հնարավորությունները սահմանափակ են, եւ մենք կարիք ունենք սերտ համագործակցության հանրության հետ։ Ես ուզում եմ կոչով դիմել փորձագիտական, մասնագիտական շրջանակներին, բժիշկներին, համավարակաբաններին, հանրային առողջապահության մասնագետներին, ռեանիմատոլոգներին, այն մարդիկ, որոնք առնչվում են այդ խնդիրներին, կիսվել հանձնաժողովի հետ իրենց ուսումնասիրությունների եւ հետազոտությունների արդյունքներով։ Ուզում եմ դիմել զանգվածային լրատվամիջոցներին, կիսվելու հանձնաժողովի հետ իրենց բացահայտած խնդիրներով,